Քաջ Ռոստամին նախանձում է շահն Իրանի։ Ինքն է ուզում, որ քեզ հաղթի։ Լսիր, հեջիր, ինձ չես խափի։ Լավ իմացիր, եթե խափես, միևնույն է, այս դաշույնով վերջ կտամ քեզ։ Այդ դաշույնը իմ քրոջն է, Սոհրաբ նրան, իմ քրոջը։ Սպանել ես։ Հաճախ այդպես մատնում ենք մեզ։ Սպանված է այս դաշույնով քեռիս։ Ինչպես։ Քույրդ եկել էր գողի պես։ Նա եկել էր, որ ինձ փրկի։ Դու ինչ ասիր։ Ասացի, որ ես չեմ դրժի խոսքս, ազնիվ եւ ամբասիր։ Այո, հեջիր մարդուց մնում է հիշատակ, ազնիվ խոսքն ու վարքը շիտակ։ Վերջին անգամ ազնիվ եղիր։ Խնդրում եմ քեզ։ Նա չի արդյոք Ռուստամ Զալը։ Դե ինչ կասես։ Ոչ։ Ըստինավոր սովորության, որ զուրարում մենք չեղենք վերջ տանք Դավին, պատերազմին, կոչ է նետում ամենաքաջ ձերասպետին։ Լրտեսը հայտնեց, թե Աֆրասիադը հրամայել է անողորմ լինել Ռոստամի հանդեպ և խոսք է տվել Սոհրաբի դեպ։ Իսկ ինչու համար, ընդառաջ գնանք այդ խարտավանքին։ Իմ բարեկամներ խորհուրդ եմ տալիս, տավն այդ խափանեք, և Սոհրաբի դեմ այդ գոտեմարտը դուք ինձ վստահեք։ Հավատարիմ թոս, Ռոստամ Զալը չի պարտվել երբեք։ Փորձանքի բունը որտեղ որոնենք։ Ասենք, թե դիցուկ դու Սոհրաբի դեմ գոտեմարտելիս անունդ պահես, նրանից ծածուկ։ Իմ փառքը դնեմ սև փականի տակ, ինչ կա դրանից գարշ ու խայտարակ։ Հարքետ անունդ մենք չենք փականի։ Սակայն այս անգամ իսեր հայրենյաց թող մնա գաղտնի։ Կռվի կարգն է դա, հաղթողն է միայն, որ պիտի խնդա, անողոք եղիր։ Ողջույն ոսոխի պատանի, ուզեի, որ մարդն շրից, հեռու լինենք օտար ունենք հայացքներից, նրանց բեռից, շանթարող սև նետերից։ Համաձայն եմ, խելացի է իմ ոսոխը, ինչպես և քաջ անցնենք առաջ։ Պահակ կարգի քո ուսարի մարդիկներից։ Ասես պարտեզն է եդեմի։ Ովիտ նստա ճերմագաթույր կագաչների։ Այստեղ կռվենք։ Մեր դիրքերը կպահպանեն մեր թիկունքը, միայն ափսոս, որ գուլք երթա այս ծաղկունքը։ Արմարտերը։ Գործիա։ Իշտապի, կհասցնեմ մարել երմունքը ջրաջան։ Մի օխորտա, ով պատանի։ Դեր կտեսնենք, ով կգտնի մահ ու վախճան։ Ես մենակ ելած մարդի հաղթել եմ ողջ սորագնդի։ Քեզ փառք։ Չրնի թե դու Ռոստամն ես քաջ։ Չէ, ես մի զինվոր եմ հասարակ։ Ոչ դու մարդիկ ես փառաշուկ, վայել չէ քեզ որ անունդ պահես ծածուկ։
Եթե իրոք Ռոստամն ես դու, այդ անունը մի թաքցնի։ Ոչ, նամարտիկ է անվանի։ Ես շարքային միզորական։ Ով էլ լինես, ինչ զենքով ես ուզում կռվենք։ Նախարկ է, որ դիզակները տապահարենք։ Ծնկի բերեց ինձ քո բազուկը այրական, բայց կա հնուց մի սովորույթ, ասպետական։ Հաղթող հերոսն իմ բարեկամ, թույլ է տալիս իր թշնամուն, գուպար մտնե երկրորդ անգամ։ Ազնի բան չէ, որ ասպետը քաջավաստակ, շունչը փչե մի դավադիր դանակի տակ։ Դատար առնենք, հետո նորեն կգուպարենք։ Այդ ինչ արիր դու, որ ջահել ապուշ, հիմա որ սորտը մի որս կդարնա մի հուշ։ Միտքդ ընտեղ է մարմինը տեստեղ։ Այստեղ եմ այնտեղ, հայլուր ամենուր, հիմա սուրապին կազդե հողին բարիք տայտան լուր։ Բարիք և անլուր։ Նա իր ծուղակից այղ վիշապին արձակեց ի բաց, և զուր չի ասված թե կապած ես քո մայր հողին, դու մի գտա նույնիսկ կան զոր քո ոսոխին։ Մի քաղցր կարոտ, հոգին իմ պատել կաշկանդել է ինձ, ձերքերս կապել, թե Ռոստամն ես դու, ձայնով հաշտության, ես կանչում եմ քեզ անշեշտ դաշնության, զենքերով ահան կհանձնեմ հողին, մեծարանելով սխրանքի փառքի այտարարողին։ Ոչ, մենք կկռվենք։ Ես քեզ չեմ ների այս ամոթալի պարտության համար։ Ես, որ անունս ծիածանել եմ փառքով մի անմար, անունս ասեմ ով եմ ես, և հանգչեմ հավերժ խուլ մթարքի մեջ երբեք։ Դու փառատենչ, ես նա չեմ, որ ին մեծարում այդքան փնտրում ես անվերջ, Ռոստամը երկինք կհանե փոշիտ, ծրիվ կտա քեզ։ Չես ուզում մենամարտենք, դկլոր ասպետ։ Վաղուց է, որ չէի քնել այսքան անուշ հանգստավետ։ Դեյակ կռվենք, բախտնես հետ։ Սասիր, այդ ինչ բան է, որ հրատում քո աչբասկի։ Թալիսման է, առանց այդ էլ չես դիմանա դու իմ զարկին։ Քո զարկից էլ լեզուտ է քաչ։
Այդ ինչով ես ինձ հաղթելու։ Դու զենք չունես։ Եվ զենք չկա, ձեռքերով են։ Գոտե մարդու։ Եվ իրարու ողունք ջարդում։ Հանգիստ մնա հիմա տեսնենք ողունքդ ոնց կդիմանա։ Դու զինվոր ես, ինչպես և կին, օրհնյալ լինի թող քո զարմը, դու լավ գիտես, թե մոր համար ինչ պատիժ է պատերազմը։ Ես մայր եմ կին, աղաչում եմ փրկիր նրանց, թրկիր դու իմ ճրակներին։ Ուշ է մայրիկ, թմբից անդին, կռվում են քո այրն ու որդին։ Սև գայի մորին, և մի տես իրոք անչնել է անձոր, որ լուսավորի աչունքը որդու, և աչքերը հոր, ամեն մի գազան, խոզը և մաքին, խորդը տարբերում, ճանաչում է իր հարազատ ձակին, Դավիթ կուրացած մարդն է, որ հանուց, չի զանազանում, ոսոխին որդուց, աղտարին զնդեղ, աղաչում եմ տար, չէ դա չի լինի, հակել են ուղինել չիք ճանապար, բայց մի բան կանենք, մայրիկ հավատա, անտեր չմերնեն ինչ պատիժ է դա, մժույկս! Ոնց է թչում կրար դարած, ես որին է, Հիմա բաց թողնեմ, թե էլի տանջեմ։ Ինձ անիրավ։ Քեզ թափտուր մի լավ։ Ով երկնակալ, օգնիր ինձ այս այղ ժամին, սիրտս գերել հմայել է այս թշնամին, սև երկյուղի անպամացիկ թևերի տակ, ծվարել է հոգիս, դարձել մի ավերակ։ Սրա հանդեպ ամենազոր և մոգական գորովանք է զարթնում իմ մեջ օրենական։ Խլիր աստված կարեկցանքիս խուրքն այս դաժան, թող ես զինվոր լինեմ անգութ երկրի սարժան։